Ուրեմն եղածը դեպքը արձանագրված հերքելու են թե չէ, իրենց կառավարության ծրագրում գրվածքները արել են թե չէ, եղավ, եւ ամենակարևորը, ամենակարևորը գնալու են, իրեն գիտեն, որ գնալու են։ Եթե շարժումը մեռածը, ինչու են խորհրդարանի ամբիոնը ամբողջությամբ մեր փողերով վճարված օգտագործում ուրիշ գործերով, իրեն գործի չեն գնում այլևս, հասկանում եք, իրեն գնում են այդ ամբիոնից հայոյելու, այդ ամբիոնը դարձել է հայոյա խոսության պատվանդան, եւ իրենք էլ այդ պատվանդանի վրայի արձանը, մեղք են այդ մարդիկ, ավելորդով մեղքի մեջ չընկնեն։ Դուք էլ մի հարցրեք անդադ, հարկերի մասին ասել, հիմա կասեմ հարկերի մասին ով ու բարեկամնը, բայց դրա մասին չի խոսքը։ Այս մարդիկ անդադ փորձելու են մեզ տանել միտեղ, որ կարիք չկա, ասում իրենց կենսագրությունները նայեք, ով բերանը բացումը, կենսագրությունը վերցրեք նայեք, անկեղծ, վերցրեք, հրապարակեք կենսագրությունները, տեսեք ինչ որտեղից են ծակում, ինչ կապ ունեն, բոլորին հրապարակեք, խնդրում եմ ձեզ, լրատվության բաժնի պատասխան, ոնց որ մեր լրագրողները չեն անում, կենսագրությունները այդ մարդկանց դրեք, հերթով ամեն օր հրապարակեք, կեղծիքներով, մնացած բաներով, ինչ որ ունեն իրենց կենսագրության մեջ, այդքան բան։ Դուք ուզում եք, որ ես դատարկ օթերի հետ խոսեմ, ասենք օթի մեջ խոսեմ, Պողոս Առաքյանն ասում, այդպիսին կլինի խուժ և լսելիկը կլինի դուժ, հիմա մենք դուժի մեջ ենք, եթե իրանց հետ խոսենք, կնենք խուժի մեջ, այդքան բան։ Իրանք էլ Աստվածաշնչի այլ հատված էին մեջ բերում, ասում էին, իմ հոր տունը առևտրի կենտրոն մի սարքեք, որովհետև քաղաքականություն առևտուր է, իսկ դուք հիմա զբաղվում եք առևտրի երկիրը վաճառել։